Տեր Հովանես Քահանա Հովանեսյան, Դադիվանքի Վանահայր և Քարվաճարի շրջանի հոգևոր հովիվ։ Դադիվանք, Դադին դա անուն է, Դադին եղել է Հիսուս Քրիստոսի Թադևոս Առաքյալի աշակերտ։ Մեր թվարկության առաջին դարում, 60-70-ական թվականերին, Դադին գալիս է այս տարածք հարոզելու քրիստոնեություն։ Սակայն ժողովուրդը պատրաստ չէ դրան, քարկոծելով սպանում են իրեն և թաղում հենց այստեղ։ Մինչև 4-րդ դար միայն գերեզման էր, 4-րդ դարում, երբ որ քրիստոնեությունը ընդունվեց Հայաստանում որպես պետական կրոն 301 թվականին, այս տարածքը դարձավ սրբատեղի ուխտատեղի։ Եվ հավատավոր ժողովուրդը գալիս էր այստեղ, իրենց հարգանքի տուրքը մատուցում, դամբարան շինեցին, մատուր կառուցեցին և մինչև 17-րդ դար։ Գործել են մինչև խորհրդային տարիները, բոլոր եկեղեցիները, այդում նաև դադիվանքը։ Խորհրդային տարիներին փակվել է դադիվանքը, 40 տարի ամայի էր անմարդաբնակ, դրանից հետո 1950-ականների վերջին ադրբեջանաբնակ քուրդ են բերել էստեղ, իր ընտանիքով վերաբնակեցրել և իրեն տվել են կովեր, ոչխարներ, ձիեր, էշեր և ամբողջ վանական համալիրը դարձրել են անասնական։ Ազատագրվել է 1993 թվականի ապրիլի 3-ին, Զորքի հետ առաջիններից մեկը նաև ես եմ եղել, որ մտել եմ այստեղ, ես այն ժամանակ Գանձասարի Վանահայրն եմ։ Ցավոք սրտի 22 տարի չկարողացանք վերականգնել, գործող դարձնել, 2015 թվականին ես նշանակվում եմ Դադիվանքի Վանահայր և Քարվաճարի շրջանի հոգևոր հովիվ, իսկ ուրանցնում են գործի, Իտալիայից հրավիրում մասնագետներ, եկեղեցու ամբողջ պատերն են մաքրում, որմնանկարներն են վերականգնում, և 2016 թվականի հունվարի 1-ից եկեղեցին գործում է։ Bir nəcərdə qalı var deyəsən? Bilmirəm. Yemək. Bu böyük kilisələr. Kilisə bax, köhnə kilisə oradır. Biraz üstü əlimiz bir şey olur. Uçub dağılıb üstü. Güllə izlərini göstərim. Əlimizə mani ola bilmədi.